Սրա տեղամասի բակում մեքենաներ են, տեսնում եք։ Կարող եմ դուրս գալ։ Եթե շատ եք ուզում։ Ցավը տանը մի կան պիտի կիրեք։ Դիտորդ է։ Դիտորդ եք դու։ Լրագրող։ Լրագրող եք։ Հա, կարելի է ձեզ մի րոպե։ Եկեք։ Ժամանակ չունեմ, դա ինչ։ Ապրես։ Էրմինե Սերյոժայի 20 տարի է Ռուսաստանն ապրում, իմ աղջիկս է։ Հա։ Բայց ցուցակում կա։ Հա, ամեն գալով էլ ցուցակում կա։ Բայց ինքը գրանցումից դուրս է եկել։ Շուտ է դուրս եկել, հա։ Փաստաթղթերով էստեղից դուրս, որտեղ է բնակվում։ Ռուսաստան։ Իսկ ինքը Ռուսաստան դիմել է այնտեղի դեսպանատուն, որ Այո, այնտեղ քաղաքացի է, այնտեղ քաղաքացի է։ Այնտեղից իր տվյալներն ուղարկել են այստեղ, որ Այո, այնտեղ է այո, բնակվում։ Դա դեսպան ամեն ինչ էլ ուղարկել։ Բոլորը ամեն ինչ այլ է Ամեն ինչ էլ ուղարկած է։ Ցույց կտա՞ք ով է։ Բաղդասարյան, Էրմինե Սերյոժայի, 1003 համար, ամեն գալով էլ անում է։ Քանի տարի է, որ անունը գտնում եք։ 20 տարի է ցուցակում դրված, 20 տարի։ Դուք ով եք։ Ես իրա մայրն եմ։ Անուն ազգանուն։ Որյան Հասմիկ Մաթևոսյան։ Ով ինչ անում։ Հետ կանգնեք, խնդրում եմ։ Ինչ եք ստեղ, զոկանում եք, ինչ եք շարում։ Չեմ հասկանում։ Քուրիկ ջան, իրավունք չունեն ստեղ կանգնել։ Նայում եմ, իրավունք չունի ստեղ կանգնի։ Իրավունք չունի։ Այդտեղ պիտի կանգնի։ Ես Հանձնաժողովի չեմ անում։ Հələ մի րոպե։ Մեզ խանգարում եք, ժողովուրդ։ Դուրս եկեք, գիտեք։ Հավաքել եք իրար գլխի ինչ։ Դուրս եկեք։ Մեր աշխատանքների խանգարում եք, մենք 50 տա մնալ ենք։ Ոչ մեկ դիտորդ Всё, բա իմ ասելն էլ է, ինչ են կանգնում այդտեղ։ Ընտրողները դեռ ընտրությունը չկատարած դուրս չեկած, այնտեղ հերթ ա տիրում կանգնած։ Չեն կարողանում պահպանեն այդ ամեն ինչը, թե վստահված անձինք, թե ոստիկանության անձնավորությունները։ Այսինքն կուտակումներ եք նկատել։ Այո, կուտակումներ եմ նկատում։ Դուք ասացիք, որ զինված ուժերի ներկայացուցիչներ էլ եք տեսել։ Դա մյուս ընտրատարածքում ա, կգնանք կներկայացնենք։ Ընտրատեղամասի մոտ, ներսում այս կուտակումները ինչպես եք բացատրում։ Կուտակումները, որ ժողովրդի մեծ մասը գալիս է ինքը ինքնուրույն ընտրելու հնարավորություն չունի, պարտադիր իրեն պիտի մեկը օգնի։ Կուտակումները հավաքվում են, պիտի մինչև մարդ գտնեն։ Տեսնում ես ինչա տեղի ունենում։ Քաղաքացի ակտիվ ոսկ ա կատարում, ինչ խնդիր կա։ Հա, բայց բոլորը Հանձնաժողովի ներսում ոչ մի սենյակում չկա կուտակումներ։ Դրսի դռան դեմը կուտակումները նորմալ եք համարում, ընտրատեղամասի առջև Ես դրա պատասխանատուն չեմ, չգիտեմ ոնց են եկել։ Հիմա այստեղ էլ կուտակումներ են Այստեղ կուտակումներ կա, հիմա հերթափոխ են կատարում մեր Հասկացա, բայց այս պահին ես կուտակում եմ արձանագրում, սա խախտում չի ձեր կողմից։ Ոչ։ Ոնց ոչ։ Ոչ։ Հերթափոխ է կատարում։ Քանի հոգի են կանգնել։ Քանի հոգի է կատարում։ Հաշվեք, դուք հաշվեք։ Նորմալ է։ Նորմալ է։ Հերթափոխը թող հետ կանգնացնեն, հերթափոխը լինի, որ մոտիկանան առաջ։ Ինչ եք անում, կներեք, այդ ինչ եք անում։ Բաներ կանչեց։ Քեզ ինչ էինք անում։ Բայց դուք իրավունք չունեք այդքան մոտենալու, չգիտեք։ Ինչ իրավունք ունի։ Քվեախցիկին ինչի էիք մոտենում։ Լավ եմ անում։ Ո՞նց եք լավ անում։ Արա, Ո՞ւմ էիք օգնում։ Ինչ էիք մոտեցել քվեախցիկին, ես լսեցի, որ հուշում էիք։ Լավ էի։ Ո՞նց եք լավ անում, օրենք եք խախտում, չգիտեք։ Չգիտեք, որ չի կարելի քվեախցիկին մոտենալ, հուշումներ անել, թե ում օգտին Հեռախոս քվեարկի։ դե վեկալու փախիստ։ Կպնես ինձ հեռու գնա, այստեղ տես ոստիկաններ կան։ Ինչի՞ չէ կարգի հրավիրում իրան ոստիկաններ հարգելի։ Հայհոյում ա ինձ, հայհոյում ա ինձ, Լավ չեք ան, լսում։ լավ ան։ Չի հայհոյել քեզ Ինչ։ ոչ մեկ։ Եթե հեռախոսից օգնել եմ, կարաք վերցնեք։ Այո։ Ինչ իրավունքով կարաք Դե դու վերցնեք։ սարս էիր։ Ով եք դուք։ Դուք ով եք։ Դու ով ես, է։ Ոնց թե ինչ մարդ իրավունք ունի գնա ընտրողի դիմաց կանգնի ու հուշի թե ինչ անի։ Ես նկարեցի, չէ՞։ Կեղտոտ ա, մաքրի կտենաս։ Հարգելի հանձնաժողովի նախագահ, ով է այս տղան։ Մի հատ վստահված անձ։ Ով է այդ տղան։ Ինձ ասում է, եթե հեռախոսից հոգնել Ես եք, վերցնեք։ վստահված անձ չեմ, թող կենաց։ Իսկ այն տղան ով է, ինձ հայհոյում է, ինչի՞ չեք կարգի հրավիրում։ Ես ձեզ եմ դիմում, դուք ոստիկան եք, այդ տղան ինձ հայհոյում է, ինչի՞ չեք կարգի հրավիրում։ Հարգելի ոստիկան, ինչի՞ կարգի չեք հրավիրում այդ տղային։